Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Ուշկինի երեկա հասցեից, Hard Rock Cafe Երևանից մենք ձեզ ասում ենք, բարի գալուստ ակում, որին բոլորը անամբեր սպասում են։ Բարի գալուստ iPhone 16-ների ակում։ Բրավո, բարի երեկո, բարի գալուստ Մոսկվա։ Մոսկվայի հետ այսօր համագործակցում է բարձր ծափարությունները DJ Toxin եւ Աստենք Արեք։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր առավոտյան շատ շուտ են ատնանում, լվացվում են, հագնվում են, նախաճաշում են եւ ազատում են կանգառը։ 11 վայրկյան առաջ եշտ բեմ արթակում գնացին։ Ծափարենք մեր ծերունիներին։ Ո՞նց եք ժողովուրդ ջան։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի YouTube-ադիտողներ, այս մարդիկ մեկ շաբաթ է արդեն դահլիճում նստած սպասում են, երբ պետք է մենք դուրս կանգնեմ, այդպես չէ։ Մարդ կա, ասվա չէ։ Տես բան չկա, մի շաբաթ։ Մենք ներկայացնում ենք 11 վարկյան էջը եւ միանգամից առաջին 11 վարկյանը պատկերացրեք հիվանդանոցում։ Չէ, չէ։ Մինչև բախիլներ չհակնեք, վիրահատարան չեք կարող մտնել։ Այն կապույտ բաներից է, քաշում եք, որ ստերիլ լինի։ Դա ի՞նչ ես խոսում, ի՞նչ բախիլ է, ցավը տանեմ, ասում եմ բախիլ եք, երա հիվանդ արա։ Չէ, ես հիվանդ չեմ, ես բժիշտ եմ, հիվանդը ներսում է, վիրահատարանում է, պետք է առանց բախիլ չեմ կարա թողնել։ Չէ, ասում եմ առանց բախիլ, ասում եմ մտնում եմ ես առանց բախիլ, ի՞նչ ես ընկե հետևից։ Դու ուզում ես մտի առանց բախիլ, բայց վիրահատությունը չես կարա մտնես առանց բախիլ։ Ոնց որ տեղը չես վերում ու մտես խոսում։ Ես շատ լավ ճանաչում հաճախ ձեզ տեստում եմ, բայց դուք չեք կարող մտնել, ով ուզում աս ինձ վերևներից ասել են, ես շատ վստահ ես, որ չես թողում մտնեմ։ Շատ վստահ եմ, ես երթվել եմ Հիպոկրատին, Հիպոկրատին երթվել եմ, որ պետք է ամեն ինչը ըստ պահանջի լինի, ըստ պահանջի բախիլ պետք է անեք, բախի, որով հետև ներսում պետք է լինի ստերիլ։ Արա ստերիլ է քաշի ստեր։ Իմ հետ ես դու հետ։ Բաշկիս ճշտով տեղը չես բերում, մենք ոնց որ իրար հետ հանդիպենք միա։ Հարգելիս, խնդրում եմ ինչ ուգրաժայց մի արեք, հա, ես խնդրում եմ միա ձեզ բաշկ։ Ուգրաժայց չեմ անում, պրյամո լաբավո ասում եմ, մենք աշկիս իրար տենանք։ Չէ, լավ, Կատակյանը։ Լենով տենանք։ Չէ, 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 Կատակյանում։ Վատով տենանք։ Հանգստացեք։ Հա, որս է, բդի ապայման գորրաս, արա։ Լակոտ։ Չէ, ես ուղակի ինձ էի ասում։ Այդ ուրիշ։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Դե վիրահատեք, հա։ Բարև ձեզ։ Բարև։ Ես մահն եմ։ Հա։ Սմբատին ներսում են, չէ՞ օպերացիա անում։ Հա, հա։ Եկել եմ հետևից։ Չէ, առանց բախիլ չեք։ Մեր հաջորդ 11 վարկյանը շատ խնդարու 11 վարկյան։ Արա, բայց տեսամ սազում է քեզի մի ծիծիկը։ Ասա։ Ապա։ Դե ուզում եմ ախպեր, ես նստել առաջտամ, սենց բան չլինի, էլի, սիմետրիա եմ սիրում ես։ Արա, բայց հա որ սենց ելնում է, հա նատուր։ Դե ինչ անեմ ախպեր, մի ոնց կարկնա, տենց էլ արվել է, էլի, եսին։ Շո նատուրի, ասենք մի մի հատ ձերտ ամ, էլի, ապա։ Այ, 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 մի արա, բայց։ Ես ասում։ Աշխատում է։ Արա, պես մզսնում, հա։ Լսի մետել։ Այ, այ, այ։ Սպասի երկրորդ հատ կլինի նոր նորմալ կան։ Արա, չէ, բայց մի հատ ապա։ Դե ինչ անեմ։ Արա լույս չտեցնում, հա ապա։ Դե ես նե՞ չի պլանավորել էի ախպերը, ասենց եղավ։ Նորմալ է սաղ։ Սաղ նորմալ է, սաղ ոնց որ կարտնա, գծած, ոնց ասվելա, այտենց արվելա։ Լույս ես ասում։ Հա։ Արա աշկիզ ես է տենց անեմ, գիտես։ Չէ, արա գործունես ընես դժվար ախպեր, կողքի չես կարում քնես։ Հա։ Հա, իմ արա վեշտես ես։ Ձեզ ուսս վախտացա։ Հասկացա։ Հետո անիմաս վեշա, հետո տանը բերում ես։ Հա, հասկացա։
Բայց ունի գուն ինչ ես անում։ Կատա կմանում արա լավ արա։ Կատա գես։ Կատա գումոր արա, տանը մի հատ սաունա քեզի։ Չէ, չէ, չէ։ Աղբերականով։ Չէ, արա աղբերականով է դիտի աղբերականով արա։ Արա աղբերականով։ Արա ինգերես արա մի հատ ջոգում ես էլի։ Արա աղբեր, սպասի էլի, մի քիչ սպասի, խոսացել եմ։ Հեսա երկրորդը կանեմ, նոր կտենանք էլի։ Հա, վсё, դե մի չէ։ Շատ չէ նորմալ, հա։ Հա, ատե իմնա։ Հա։ Դե կտենանք։ Դավա ծավալանեմ։ Viva la vida. Այս իրավիճակից 11 վարկան առաջ։ Աղբերս բալուս։ Բալուս, սուր ջան, բալուս։ Արա էսի չէ, լարա։ Էսի չմի հատ ծիծիկա վրա, տարա։ Արա աղբեր, կնկանիցս բաժանվել եմ, դատարանը որոշեց համատեղ կյանքում ինչ իրար է ձեռք ենք բերել, կեսը իմն աղբեր, էսի ինձ հասած։ Ծանոթաց ասում է։ Շնորհակալություն հաջորդ 11 վարկյանի համար հրավիրում եմ բեմ գույքը կիսողին Տոմա Պետրոսյան։ Ոմանա, ծանոթացեք։ Բարև ձեզ։ Լուրերով ասում են, որ մենք իրար հետ ենք սուտ են ասում, ինքը Բոնի հետը։ Ոչ։ Հաջորդ 11 վարկյանը պատկերացրեք ամուսինների զրույց։ Այսինքն։ Դե ի՞նչ այսինքն։ Ի՞նչ այսինքն։ Դե պետք է ի՞նչ ա։ Ի՞նչ ա, պետք է ի՞նչ ա, ի՞նչ ի՞նչ ա։ Դու չես ասել, դու չես ասել, հորս մորս մի քիչ ուշադիր եղի։ Ես էլ այդ ձևի եմ բանանում, դու չես ասել։ Հասկացանք ասել եմ, բայց այդ ձևի։ Այ քեզի բան, իր ձևի կարամը գողը պետք է կաշվիցս դուս գամ աղբեր։ Ես էլ եմ իսենսը, փեսայեմ եմ, իմ փեսայությունն եմ անում, փսփս եմ անում, ի՞նչ ո՞ւ։ Ահա, հենց այդ էլ փսփս ես անում, փեսայություն չես անում, չես համաճում, ես ձերոնց է տենց, է։ Բա, դու ոս կարաս մերոնց հետ, արա դու ես էլ, արա քո կյանքով մեկ մերոնց հետ։ Երիքի մարտատեղ եք դնում papa mama, այդ մի հատել ես դրել ես այնտես յանիմ դու մենս բեսամ տնես գիր կարդացած էլի, հա։ Ո՞նց անճաշակ եղել ես, մի գրամ չես աճել, այսքան չես աճել գոնե իմ հետ։ Բայց այս բան չկա, ես լավ եմ աճել։ Աղբուրպես։ Դու հետ ես աճել։ Այդ ո՞րն է։ Ներծծվել։ Արա դոնցիտես գրական բառեր մի աս, աղբերական լսի քեզ ինչ եմ ասում։ Մի կամ հայա, հայա կամ չեյա, չի։ Ես վիրավորված եմ, ես խորը, խորը վիրավորված եմ, հիասթափված եմ, ես չի պատկերացնում, որ դու տենց բան կարաս անես։ Արա լսի ինչ եմ ասում, կամ զանգի հորդ մորդ ասա, ոչ ոմսես մոմենտը, կամ էլ դու գիտես աղբեր, հետո ինձ չասես, շնորհքով չես պահում, papa-ից mama, ես ուրախ չես, ոչ ոմ մտած խոսակցություններ չլնի։ Լավ է գապել։ Էտարել։ Այս իրավիճակից 11 վարկան առաջ։ Կնիկ։ Հա։ Հիշում ես, որ ասում էիր papa-ից, mama-ից մի օր տեղ հարավիրեմ։ Հա, հա։ Այդ մեն ոչխարներին գետի մեջ լողցնեմ, ասա թողան հետս։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Հարավիրենք այստեղ Սոնա Մաթևոսյանին բարձրացավ հարցումների ներքո։ Շատ հերոս ես գալի, Աֆրիկայից ես գալի։ Հաջորդ 11 վարկյանը նախքին զույգը, նախքին զույգը։ Բավոր ասում է, ինձ բաժանվես փոշմանելու ես, չէր հավատըմ, տեսար, համոզվեցիր, որ փոշմանել ես, որ սխալ ես արե, տենում է շե, ով եմ ես, արա բաց թող իր ձեռից է, աղջի, բաց թող իր, ճիշտ ես ասում, նախ իրի մեջից էշի ճակատը պաչիր, աղջի, Ինչը համաձայն է, չէ՞ որ այս տղուն ձեռիցդ բաց թողին։ Չէ, գնամ, գնա, գնա ու ես սպասում, դե գնա։ Գնում ես թող փոճամը անկանաչ լինի, դե գնա։ Ո՞նցել է ինչ լավ ես երկու։ Գնում ես ասապես։ Ինչպես սիրող քեզ չլի։ Դե գնա։ Այս իրավիճակից 14 վարկյան առաջ։ Այո։
հար դրամով օգնեք այն հար դրամը։ Աշոտ։ Հա։ Այս ինչ է վիճակը, քեզից բաժանվեցի դարար բոմժ։ Բա որ ասում է ինձ բաժանվեց, ոչ բարեմ։ Սափարությունը շարունակվում է, որտեղ Զարա Սահակյանն է գալիս, լեգենդար, Սափարեն Սահակյան։ Զարա ջան, հաջորդ 11 վարկյանը պատկերացնենք Հայաստանի որևիցե հիվանդանոցներից մեկում։ Կրացենք։ Չէ, մայրիկ ջան, ոնց կարա տենց էլի, դուք ոնց է պետ պատվերեք, մի հատ թուղթ ցույց տվեք։ Միապե, ես թոշակառու եմ, իմը պետ պատվերա տղա ջան։ Այ ցավը տանեմ, ախր պիտի թուղթ ցույց տաս, ոչ մի թուղթ չունեմ, ես թոշակառու եմ, մեծ կին եմ, ի՞նչ թուղթ ես ուզում դու ինձանից, հա, ի՞նչ թուղթ, պապուս նկարը կլնի։ Չէ, չի լինի։ Հորս վաուչերը կլնի։ Չէ, չի լինի։ Դե չկա ուրեմն, ես մեծ կինն թոշակառու կուբին տնեմ քեզ։ Ինչ է քո ասածը։ Լայնիկ ջան, ախր նայ եկի ասպես պետ պատվեր, ախր վաբշե չեմ պատկասում, ոնց կար այդ պետ պատվեր, նախ չի լինի։ Թոշակառուների համար ամեն դուր բաց է, ճպ։ Բացել եմ, մտել եմ, ասում եմ, ուրեմն պետ պատվերա իմը եւ վերջ։ Հասկացար։ Նայ մաներից բաց եմ արում։ Արագացու։ Այնիկ ջան, ինչ ուզում ես բարի, դա իմ իրավասությունից վեր է, ախր պետ պատվեր հո ասելով չի։ Վեր, մեր չգիտեմ, ես ասում եմ, իմը պետ պատվեր է, տղա ջան, վերջ։ Պետ պատվեր։ Լավ։ Լավ եկեք, եկեք տենանք ինչ ենք անում։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ, դոկտոր ջան։ Բարև մայրիկ ջան, բարև ձեզ։ Եկել եմ ձեզ մոտ ծիծիկներս մեծացնեմ։ Հարկավություն այն ցարկավոր։ 1 միլիոն դրամ է այդ մեծացնելը։ Ոնց թե ես թոշակառու եմ, իմը պետ պատվեր է, տղա ջան։ Մայրիկ ջան, ես Վերջին 11 վարկյանը, պատկերացրեք հայրը եւ աղջիկը։ Հա, ես մեր կողքի վիզոտնի Սահակը։ Չէ, պապ, երկու շենք ներքև են, նեղ փողոցով որ մտնում ես, աչի վրա է շենքը, այդ Սահակը։ Այն որ պամպերսի բիզնես են անում այդ Սահակը։ Չէ, պապա, իրա պապն էլ քո պապայի հետ էր, իմ պապու հետ էր աշխատում, չես հիշում, այն գործարանում աշտարակի, որ գնում էինք։ Մի րոպե, իրա պապը, պապայի ինգերով էր, Կարինե տղա Սահակը։ Չէ, պապա, չէ, քերու տղուն հիշում ես։ Իմ քերու տղուն, հա, իրար հետ ֆուտբոլ են խաղացել ներքև, բաբանա, այդ ներքևի են դաշտում, հիշում ես, ինչ խաղում։ Հա, տրամի պարկի Սահակը ասա, սա։ Չէ, Սահակի թոր Սահակը։ Չէ, պապա, այն բաքսյոր Սահակը։ Կա հիշում ես որ տելևիզորով ցույց էին տալի ինչ որ ինտերվյու էր տալիս այն որ բոքսեց ինտերվյուերին հիշում ես այդ հետո էլ որ երկու օր հետո ասի լավ չկրվար ինձ բոքսեց այդ Սահակը չէ պապա չես հիշում ծվերի գործեր անում յաչեկեքով հա որ ներքևի շենքը ծախում է հա դեղնու Սահակը ոյ պապա լավ է այն որ ծվի դեղնու Սահակը չէ ծվի գործը որ թարգեց հետո էլ սկսեց ծաղիկի գործ անել չես հիշում ցենց վարդեր են միշտ ուղարկում հա պարավաս որ մեռավ են որ լիքը ծերի պսակ գրկեց այդ Սահակը չէ պապա այն սիրուն կյաշ հիշում ես բոյով sense կապուտաշկերով Սահակը, պապ։ Սիրուն Սահակը։ Ասպես այս սիրուն, այստեղ եմ պիտի ֆուտբոլիստ դառնա, Ռոնալդոյից ինչով ա պակաս, չես հիշում։ Բայց ի՞նչ դառավ, այ թեմ Ռելսի վրա է, չէ՞, ի՞նչ ա քշում։ Հա, դուք ինչ որ չի։ Ոշեմ էս։ Ոշեմ կարևոր չի է Սահակը, հա։ Հա։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Պապ։ Հա, բոլես։ Պապ ջան, են կողքի շենքի Սահակը ինձ բռնի ուժով տիրացել է։ Որս Հագեն Վիսոտ ու Սահակը։ Չէ, պապա, ինձ դերտում եք։ Շնորհակալություն բեմում 11 վարկյան էջներ, շնորհակալություն որ մեզ սիրում եք, հուսով եմ կշարունակեք սիրել։ Մերսի շատ ձեզ։